ԴԱՀԿ նախկին ղեկավար ազգային ժողովի նախկին պատգամավոր Միրան Պողոսյանի արտահանձման գործընթացը բնական էքստրադիցիոն պրոցեսի մեջ է։ Լրագրողների հետ զրույցում այսօր վստահեցրեց Հայաստանի գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը։ Նա անդրադարձավ նաև Միրան Պողոսյանի կողմից Ռուսաստանի Դաշնությունից քաղաքական ապաստան խնդրելու մասին լուրերին։ Էքստրադիցիոն գործընթացի իրականացման ընթացքում անձը կարող է էքստրադիցիայի ենթակա անձը կարող է կոնկրետ երկրում դիմել ապաստան ստանալու խնդրում։ Միջազգային իրավական կարգավորումների համաձայն այս գործընթացը գաղտնի գործընթաց է։ Այսինքն այն պետությանը, որին դիմում են, ինքը պարտավոր է դա չհրապարակել։ Գլխավոր դատախազը վստահեցնում է, քաղաքական ապաստան խնդրելը յուրաքանչյուր անձի իրավունքն է և դա ամոթ չէ։ Հարցին, եթե Միհրան Պողոսյանին քաղաքական ապաստան տրամադրվի, նրան արտահանձնելու գործընթացը ավարտված կհամարվի, դատախազը պատասխանեց։ Ես նորից եմ ասում, մենք չունենք պաշտոնական այդպիսի տեղեկատվություն և չենք էլ կարող ունենալ, ես արդեն նշեցի, դա պարտավորությունն է այդ երկրի չտալու։ Ապաստան տրամադրելը դա հանգեցնում է իրավական առումով հետևյալ լուծման. Մերժվում է անձի հանձնումը։ Հիմա անձի հանձնումը կարող է մերժվել բազում պատճառներով։ Այսինքն չեք բացառում, որ նման իրավիճակ ոչ մի պարագայում այդպիսի բան չի բացառվում։ Հիշեցնենք, որ ԴԱՀԿ նախկին ղեկավար հանրապետական նախկին պատգամավոր Միրան Պողոսյանին մեղադրանք է առաջադրվել անդրորեն վտանգավոր այն արարքների կատարման համար, որ նա օգտագործելով պաշտոնական դիրքը վատման եղանակով առանձնապես խոշոր չափերով գույք է հափշտակել և չարաժահել իր պաշտոնական լիազորությունները, ինչը առաջացրել է ծանր հետևանքներ։